կարծում եմ ընդունելի է եւ նաեւ նշենք, որ Հայաստանի գերատեսչություններից տարբեր գերատեսչություններից ներկայացել են եռաբլուր, սակայն կարծես թե խուսափել են Արցախի կանչի կոթողի առջև ծաղիկներ խոնարհել։ Անկեղծ ասած չեմ նկատել նման բան, դա իրենց խնդիրն է, երևի բարդույթներ է։ Իրականում այսօր շատ կարևոր օր է, շատ կուզեի նման օր ընդհանրապես մեր պատմությունը մեջ չլիներ, բայց այսօր բոլորս պետք է ոգեկոչենք մեր անմահացած հերոսներին, խոնարհվենք նրանց ծնողների, երեխաների, կանանց, եղբայրների, քույրերի առջև։ Նրանք իրենց ամենաթանկը տվել են ամենաթանկին, տվել են հայրենիքին, տվել են, որպեսզի մենք կարողանանք այսօր ապրենք եւ գոյատևենք։ Խոնարհումս բոլոր նահատակված հերոսներին, իսկ մնացածը, չգիտեմ, այսօր այն օրը չի, որ պետքա այլ գնահատականներ տանք։ Կարծում եմ պետքա նենց անենք, որպեսզի եռաբլուրը ստեղ եւ առհասարակ մեր հանրապետությունում նոր զոհեր չլինեն։ Նոր զոհեր չլինեն եւ մենք կարողանանք ապրել եւ գոյատևել, զարգանալ խաղաղ եւ անվտանգ հայրենիքում։ Շնորհակալություն բոլորին։ Նաև պարոն Վանեցյան, Դավոսում կայացած համաժողովի ժամանակ հանրապետության նախագահը շնորհակալություն հայտնեց Իլհամ Ալիևին։ Կխնդրեմ նշեք ձեր գնահատականը, ինչի համար շնորհակալություն հայտնել եռաբլուրի, հայաթափված Արցախի զոհերի, ինչի համար, ձեզ համար, դուք ինչպես եք։ Դուք ձեր հարցի ձևակերպման մեջ արդեն ամեն ինչ ասացիք։ Գիտեք, անհասկանալի է այս մարդկանց, միգուցե մարդ էլ պետք չի իրենց ասել, պահվածքը եւ մոտեցումը, անկեղծ։ Ցավում եմ, որ նման իրավիճակ ունենք, բայց հուսով եմ, որ առաջիկայում այդ ամբողջը կշտկվի։ Լավ եղեք։